Շարունակում ենք գեղեցիկ մեր երեկոն եւ հաջորդ ֆիլմը ստացինք ներկայացնի Շուշանի Կարոշացյան, խնդրեմ։ Երկը, որը մենք կներկայացնենք, նոր երգ է։ Առաջի անգամ է հնչելու այս բեմից։ Երկը գրվել է Կյանք ու Կռիվ ֆիլմի սաունդթրեքի համար։ Ներեր ինձ Մա, կկատարի Դավիթ Չախալյանը։ Խաղաղության մեջ ամենքից ճակատագրերն են տարբերվող, բայց հայրենիք պաշտպանելիս դառնում ենք մի երկինք ու հող։ Անփորձ անվախ հոգիներից հավաքվեցինք, բանակ դարձանք մեր անցյալի հերոսներից։ Ժառանգեցինք մի երազանք, երկիրը սեր է, հողը կյանք։ Թե կռվից չգամ ու քո ամպույրը չզգամ, կներես դու ինձ ման քովորդում, ես խաղաղ երկնքով կգամ տուն։ Թող գրկի քեզ անկերես հիմա, իմ կողմից թող ասի քեզ հիմա։ Հին օրերից մինչև ներկա հիշողության կամուրջը կա, փոխված դեմքեր սերունդ մի նոր, որ իր կռիվն ունի այսօր։ Կա երազանք, որի համար պիտի պայքար լինի համար, ձեռքեր, որ նոր են սենք բռնել, ուշք ունենան ծաղի տանել, մահվան դեմ կյանքն է առավել։ Թե կռվից չգամ ու քո համբույրը չզգամ, մարձոքներդ լիտող հաղթանակը սրբի, ես խաղաղ երկնքով կգամ տուն։ Թող գրկի քեզ ընկերս հիմա, իմ կողմից թող ասի քեզ հիմա։ Ես խաղաղ երկնքով կգամ տուն, բահապանող օդքի քո շնորհիվ, ես ընծավ ողջ մի կյանք
Շնորհավորում եմ Դավիթ ջան, Շուշանիկ եւ բոլորին։ Ես առհասարակ սենտիմենտալ մարդ չեմ եւ այն ամեն ինչ ինչ որ բեմի վրա կատարվեց շատ գեղեցիկ էր։ Դու էլ շատ սիրուն երգեցիր, ամեն բան շատ սիրուն էր։ Ու Աստված տա նման երգեր, նման ֆիլմեր, նման թեմա, ուղղակի ընդմիշտ լքի մեզ։ Աստված տա իսկապես, որ մենք ապրենք միայն խաղաղ երկրում եւ չգիտեմ, գովերքենք ինչ որ բաներ, այլ դժվար է մի քիչ խոսալ, որովհետեւ ես ստատուսներից կամ ֆիլմերից չեմ հուզվում, ես իմ աչքերով եմ այդ ամեն ինչ տեսել։ Իսկապես այս երգը դարձել է բոլորի սիրելի երգը, շնորհակալություն երգի համար, հրաշալի գեղեցիկ ստեղծագործության համար, որը կարծես ունեցավ մի քանի տարբերակ ֆիլմերում։ Դու այսօր ունեցար քո տարբերակը, որը ոչ մի բանով չէր զիջում ու շատ գեղեցիկ էր, բրավո քեզ։ Շնորհակալություն շատ։ Շատ լուրջ գործա, շատ մնայուն գործա, ուրախ եմ, որ ես երգը տեղ գտավ մեր նախագծում ու դու այս երգը կատարեցիր, գիտես ինչն է տարբերությունը երգը երգելու ու կատարելու։ Այն որ երգը երգել կարա ցանկացած մարդ, ով ունի վոկալային տվյալներ, բայց երգը կատարել կարան մարդիկ, ովքեր այդ երգը ինչ որ մի կերպ վերապրում են, ոնց որ դու վերապրեցիր։ Շատ դուր ես գալիս, ա Դավիթ, ինչ ես դու անում ու ոնց ես այդ անում։ Լցնում ա մի տեսակ այդ բեմը, իրա նպատակին միշտ հասցնում ես քո կատարումներով, Շուշանիկի նպատակին, այսպես ասեմ, լավ, հասցնում ես քո կատարումներով ձեր աշխատանքը, ապրես, ապրես, ապրեք։ Դավիթ ջան, դու իսկապես այս երգը կատարելիս ամբողջ այդ էմոցիաները բոլորիս վրա սպես ծփնեցիր, տվեցիր այդ ամեն ինչը, դու ու քո մոտ դա ստացում ա, ինչ երգեր որ դու կատարես, ինչ ժանրում էլ, ինչ տեքստերով, դա լինի ռումեներեն կամ լեհերեն կամ հայերեն, դու այդ էմոցիան կարողանում ես տալ, դա քո ներսից արտիստ լինելու էությունն է, ապրես։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն ասել Նարեկ Պարային համույթին եւ այդ երեխաներին, որոնք որ իսկապես զգացին եւ խաղացին ամեն մի դեմքի արտահայտությունով, աչքերով, որտեղ զգացին այն, ինչ որ կատարվեց բեմի վրա, ապրես, շնորհակալ եմ։ Դավիթ Չախալյան բուրըն ծափահարենք։ Դավիթ, մենք ուզում ենք իմանանք քո ապրումները ինչպիսին են, երբ որ կատարում էիր երգը։ Ապրումներիս մասին կփորձեմ կարճ խոսել, որովհետև ցանկացած հայ լսելով, կատարելով նման երգ, չի կարող չունենալ այն ապրումները, ինչ որ ունեմ հիմա ես։ Դավիթ ջան, մենք այսօր երգում ենք հայկական երգեր, որն է քո ամենասիրելի հայկական երգը, հայ երգը։ Շատ երգեր եմ սիրում հայկական, ես հայ եմ, սիրում եմ իմ երկրի երգերը, մեր ստեղծագործողներին, մեր կատարողներին, ունեմ տարբեր արտիստներից սիրած երգեր։ Դավիթ Չախալյան, շնորհակալություն հրաշալի ելույթի համար։ Եթե դու գնահատում եք Դավիթ Չախալյանին, քվեարկեք նրա օգտին, նրա հերթական համարը 05։ Շնորհակալություն, Դավիթ Չախալյան, ընդունեմ։